ինքնուրույն վրանը, ինչպես ամենօր, պաշտպանել ենք այս վրանը, ու այս վրան ստեղծելու ենք մեր պետությունը, լսում եմ պարոն Պողգնդապետ, հարգելի պարոն Պողգնդապետ, կասեք ինչի համար չտեղադրեք, Բայց ես չեմ հասկանում, ինչ օրենք եմ խախտում։ Ինձ որ բացատրեք ինչ օրենք եմ խախտում։ Ձեր պահանջը չի հիմնավորվում, ինչ օրենք եմ ես խախտում, կամ օրինականություն ասեք։ Ես հասկանամ ինչի համար վրանը հավաքեմ, Ոստիկանության օրինական պահանջը ինչի վրա, որ օրենքի վրա է հիմնված և ինչ բացատրեք։ Վարչական իրավախախտումների մասին օրենքի 173 Ապոլինիա, որտեղ վերաբերվում է ավականու որոշմանը, որտեղ նշված է, որ չի կարելի պաղպաղակ արտադրող սարք դնել, ես վրան եմ դնում պաղպաղակ սարք։ Ես իմանամ օրինական պահանջը տեղադրում ու հավաքում։ Ո՞ւր եք տանում ու վրանը, պարոն Պողգնդապետ, ո՞ւր եք տանում ու վրանը, թող ես ուզում եմ տանեմ ու վրանը, պարոն Պողգնդապետ, Ոստիկանությունը վերջական անգամ ապօրինի կերպով հափշտակեց մեր հանրային քննարկման սիմվոլը։ Հափշտակեցին թվով 48-րդ վրանը, վրան տեղադրվելու է, վրանը պահպանվելու է, որովհետև վրանից պետություն հնարավոր է ստեղծել, հանրային քննարկումները ամեն օր մասնակցի կուրակում են տեղի ունենում ժամը 6:30-ից սկսած երեկոյան։